ծաղիկ ներ իհարկե։ Իսկ ի՞նչ ծաղիկ։ Ցանկացած ծաղիկ կնոջ համար ցանկացած ծաղիկը երիտե թե նշանակություն չունի։ Սիրում եմ նվեր ստանալ կալաներ մարտի 8-ին։ Իր մեջ պարունակում է ճերմակություն, մաքրություն, սառնություն, նրբագեղություն եւ սպիտակ վարդեր։ Դե վարդերը սիրո խորհրդանիշ է, ես շատ եմ սիրում վարծաղիկը, դրա համար կցանկանայի ստանալ վարդեր։ Ինչ նվեր էլ ստանաս, գեղեցիկ է, բայց ծաղիկ ավելի հաճելի է։ Գարնանային ծաղիկ, ծնծաղիկ, մանուշակ։ Դե ծնծաղիկը գարնան ավետաբեր է։ Գարնանային սիրուն ծաղիկ։ Մարտի 8-ին նախընտրում եմ լավ ծաղիկներ ստանամ, ծաղկեփուն չստանամ, սիրալից խոսքեր ստանամ ու փոխադարձը ձեզ եմ ցանկանում բալես։ Մարտի 8-ին նախընտրում եմ ստանալ վարդեր, ցանկալի սպիտակ ծաղիկ, ծնծաղիկ։ Բոլոր կանանց շնորհավորում եմ, թող երջանիկ լինեն, թող գտնեն իրենց սերը կյանքում։ Թող բոլոր կանանք երջանիկ լինեն։ Բոլոր մայրերին մեծ սեր, երջանկություն, առողջություն։ Առաջին հերթին առողջություն, անձնական երջանկություն։ Այ հենց հիմա ես գնում եմ նվերներ ընտրելու, կնոջս եւ աղջիկս։ Ресурс есть, да? Камеси. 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 Камеси.